Դուռը ծեծում եմ, մաման գլազոկից նայում է, որ ես եմ։ Ջղայնացել է, որ ուշացել եմ։ Որտեղ որ էիր, այնտեղ էլ գնա։ Չեմ բացում դուռը։ Լաց եմ ելնում, մամա ջան, բաց էլի, մամա ջան, էլ չեմ ուշանա, մամա ջան, խնդրում եմ, բաց։ Մաման չի բացում։ Վերջը էս տղեն տեսավ, որ չէ, մաման չի բացում, ես էլ լաց եմ ելնում։ Եկավ ջղայնացած ձեռիցս քաշեց, ինչա հո դու անտեր չես, ասեց ու քաշելով տարավ։ Ուր ես տանում ինձ։ Մեր տուն եմ տանում։ Ասեց, տենց տարավ իրանց տուն։ Գիշերվա կեսին մամաս քրոջս հետ գալիս է։ Քարերով խփում է, առաջի հարկում էին ապրում, քարերով խփում է դրանց պատուհաններին, տվեք իմ աղջկան, իմ աղջկան տվեք, գոռում է, ղժում է, սա թաղը դուրս է եկել, կանգնել է, նայում է, խոսում է, բան։ Վերջը, կեսուրս եկավ, թե այ տղա, արի, սրան տար, թե չէ մերը հեսա սաղ պատուհաններս կջարդի։ Վեկացա որ գնամ, ինքը չթողեց։ Չէ, չպտի գնա, պտի մնա։ Ու այդ օրվանից մնացի ու մնացի։